Ասենք պարտիրոջ երբաներ քուրեջան, երանի էտ օրը քուրեր եղբաներ, երանի են մարդուն ով սպասում այդ օրվանը, գիտեք այսօր շատերը երանի են տալի եղբաներ քուրեր, բայց ցավոք սրտի բոլորը չեն, որ սպասում են այդ օրը, ուղղակի ծես դարձրած, մեխանիկաբար շատերը հնգել են հոսքի մեջ, խոսում են, երգում են, կարծես աղոթում են, չգիտեմ, գնում գալիս են, բայց Տիրոջ հետ հաղորդ չեն։ Դրա համար սիրելիներ, մեզ պետք է այսօր ամեն մեկս կարողանանք այդ կյանքի հետ հաղորդ հլալ, որ երբ որ այդ օրը գա Տերն ասի, եկեք իմ հորս օրհնածներ, մտեք հավիտենական հանգիստը։ Եթե մեկը Տիրոջը չի օրհնում, հորս օրհնածներ, այսինքն ով ասուն չի օրհնում, քուրեր ջան, եղբայրներ ջան, այդ օրհնության մեջ չկա, նա չի կարա լինի երկնքում։ Դրա համար շատ կարիք կա այսօր ես եւ դու գիտակցելով եղբայրներ քուրեր Տիրոջ անունը կանչենք, Տիրոջ անունը մեծարենք։ Եղբայրներ քուրեր ջան, ես Տիրոջ ողորմությամբ ուզում եմ կարդալ Հեսուի 24-րդ գլուխ, մի քանի համարներ պետք է ընթերցեմ, 15 համարից այսպես ասում. Բայց եթե Տիրոջ ծառայություն անելը ձեզ անհաճո է, ընտրեցեք այսօր ձեր համար, որուն եք պաշտելու, գետի այն կողմին ձեր հայրերի պաշտած աստվածները, թե ամորացիների աստվածները, որոնց երկրում մեջ դուք բնակվում եք, բայց ես և իմ տունը Եհովային ենք պաշտելու, փառք Հիսուսին, Հիսուս Քրիստոսի անունով փառավորվի, քուրեր եղբայրներ ջան, ես կարծում եմ այստեղ մենք արդեն մեր որոշումը կայացրել ենք փառք Տիրոջը, մենք հատկապես նրանք, ովքեր Տիրոջ հետ ինչ են արել, ուխտ են կապել, իրանց խոստումը տվել են և հավատարիմ են այդ ուխտին, որ ինչ անեն, Տիրոջը ինչ անեն, ծառայություն անեն, մինչև իրանց կյանքի վերջը ինչ լեն, հավատարիմ մնան Տիրոջը խոսքին, եղբայրներ քուրեր ջան, ոչ թե խոսքով ասելն է, այլ քո կյանքով, իմ կյանքով, նաև ծառայությունը մենակ երգելը, ստեղից քարոզելը չի, վազելը ստեղ ընդեղայցելություն անելը չի, եղբայրներ քուրեր ջան, որ կամբողջ կյանքով, սրտով, հոգով, էությամբ կարողանաս Տիրոջը նվիրվես, ընծայվես Տիրոջը, և հեսուն մենք տեսնում ենք սիրելիներ, որ ինքը այո մանուկ հասակից պատանի ժամանակվանից արդեն որոշում էր կայացել, և ինքը Տիրոջ տանիցը, խորանիցը չեր բացակայում, սա ծառայություն ամենք հաճախ մտածում ենք, օրինակի համար հեչ երբևիցե մտածել եք քուրեր եղբայրներ, եթե մտածենք ծառայություն անելը, ասենք խունկ ծխեցնել էր կամ քարոզելն էր, հեսուն մանուկ պատանի էր, նա երբեք գրված չի, որ ընդեղ բուրվար էր թափ տալիս կամ եսիմ ինչ օրինակի համար, բայց Տիրոջ տան մեջ էր, Տիրոջ սրահների մեջ էր, քուրեր եղբայրներ ջան, Տիրոջ տանն էր, հոգով ճշմարտությամբ պաշտում էր ասուն, և այսօր քուրեր եղբայրներ ջան, այո մենք պետք է կարողանանք հասկանանք, ընտրությունը կայացրել ես դու, եթե կայացրել ես ուխտդ ամուր պահի, որովհետև այդպես է մեզ ավետարանը սովորացնում, սիրելիներ, մենք մինչև Տիրոջ տուն գալը պաշտել ենք մեր հայրերի աստվածներ ամորացիների, ես չգիտեմ, տարբեր ազգերի ոմանք տարբեր աստվածների են պաշտել, իհարկե այս աստված բառը փոքրատառով է գրված եղբայրներ քուրեր ջան, որ չեն, բայց մարդը իրեն համար աստված է դարձնում, իսկ հեսուն հստակ որոշում ուներ արած և ասում է, բայց ես և իմ տունը Եհովային ենք պաշտելու, և տեսնում ենք, որ հեսուն վստահաբար խոսեց քուրեր եղբայրներ, ասում է, և ժողովուրդը պատասխանեց և ասեց, քավ լիցի, որ մենք Եհովային թողենք և ուրիշ աստվածների պաշտենք, որովհետև Եհովան է մեր աստվածը, նա է մեզ և մեր հայրերին Եգիպտոսի երկրիցը ծառայության տակից տանիցը հանողը,
Եվ նա մեր աչքերին առաջին արավ այս մեծ նշանները եւ մեծ պահեց մեր ամեն գնացած ճանապարհների մեջ եւ ամեն ազգերի մեջ, որոնց միջով որ անցանք, Եհովան քշեց բոլոր ազգերը եւ երկրից մեջ բնակող ամորացիներին մեր առաջիցը, մենք էլ Եհովային ենք պաշտելու, որովհետեւ մեր Աստվածը նա է։ Հիսուսյանը փառավորվի։ Այսօր դու պետք է ընտրես, քո Աստվածը ով է։ Եթե ընտրել ես Փառք Հիսուս Քրիստոսին, ես էլ եմ ընտրել, հավատարիմ ընտրությունդ կատարի, ուխտը հավատարիմ պահի, որոշումը հավատարիմ անա։ Եվ նորից ուզում եմ արդեն հաջորդ համարն էլ ընթերցեմ 19 համարում, տեսեք ինչ ասում նորից Աստծո խոսքը։ Դուք չեք կարող Եհովային պաշտել։ Հետաքրքիր ախի, հետաքրքիր չէ քուրեջան եղբայրան։ Դուք չեք կարող Եհովային պաշտել, որովհետև նա սուրբ է։ Նա սուրբ Աստված է։ Նա նախանձոտ Աստված է։ Ձեր հանցանքներն ու մեղքերը չի ներիլ։ Քուրեր եղբայրներ ջան, մենք պիտի կարողանանք հասկանանք իրոք այսօր շատ կարևոր բան է իմ եւ քեզ համար, որ մենք պիտի որոշում կայացնենք, գիտակցենք։ Հաճախ մենք ուզում ենք Աստծուն պաշտել, բայց կարծես թե չի ստացվում։ Շուրթերով մենք խոսում ենք, ֆիզիկապես մենք կարծես գնում գալիս ենք, բայց այդ պաշտանմունքը հոգու խորքում չի կայացվում։ Ինչու։ Ինչու չի կայացվում։ Օրինակի համար եղբայրներ քուրե ջան, ես ասենք իմ բնակավարից մի օրինակ բերեմ, հիմնականում եղբայրները տղամարդիկ լավ կհասկանան։ Ես երբեք չեմ տեսել, եթե մեկը գիտեք կամ տեղյակ եք ինձ ասեք, հեչ տեսել եք ասենք փայտը երկաթի հետ սվար կալի, պայ կայղնի։ Ես էլ չեմ տեսել, քուրեր եղբայրներ ջան։ Դա անհնարին է փայտը երկաթի հետ, ասենք ձուլվի։ Հիմա ինչն է պատճառը, որ մարդը չի կարողանում Աստծո հետ մեկանա։ Ինչն է պատճառը, քուրեր եղբայրներ ջան։ Ասում եմ չեք կարող Եհովային պաշտել։ Ինչու։ Որովհետև վերստին ծնունդ չունես, որովհետև վերստին չես ծնվել։ Ուզում ես քո պիղծ վիճակով գրված է գաղատացիների թղթում, մարմինը հոգուն հակառակ, հոգին էլ մարմնին հակառակ, քուրեր եղբայրներ ջան։ Սուրբ եղեք, ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ սուրբ եղեք։ Աստված սուրբ է, քուրեր եղբայրներ ջան։ Մեր մարմնավոր հին բնույթով, հին Ադամով չենք կարող նոր Ադամի հետ հաղորդ լինենք, չենք կարող մենք ձուլվենք եղբայրներ քուրեր ջան։ Այո, հաճախ մենք չենք կարողանում պաշտել, չենք կարողանում Տիրոջ հետ վայելել քաղցությունը, ներկայությունը, որովհետև քուրեր եղբայրներ ջան, մենք սուրբ չենք, բայց նա սուրբ է։ Բայց դու հնարավորություն ունես սրբանալու, հույսդ չկտրես, ես ուսախապ չեմ անում։ Ես էլ քեզ հետ միասին ունենք եւ այդ կարողությունը երկնքից Անդրանիկ եղբայրը հիշացրեց, զորության գերազանցությունը նրան է լինի, Փառք Հիսուս Քրիստոսին։ Այդ ամեն հաղթությունը նրանից է։ Իմ գաղափարից չի, քեզանից չի, մեր փողերից, մեր խելքիցը չի, որ ասենք մենք մեր ուժերով հասանք։ Տկարը թող ասի, ես զորավոր եմ Հիսուսի անունով։ Ինքը Աստված կարող է քեզ դարձնել, եղբայրս ու քույրս։ Ուղղակի պետք է այսօր ինձ եւ քեզ թողենք այդ գաղ ջրերը, ինչպես Սամվել եղբայրը հիշեցրեց, այդ կորստական անցողիկ ջրերը կյանքի ջրին հաղորդ լինենք, որպեսզի այսօր ես եւ դու սուրբ լինենք եւ կարողանանք Եհովային պաշտել, Եհովայի հետ հաղորդակցվել, Եհովային վայելենք եղբայրներ քուրեր ջան, սա է ճշմարտությունը։ Եվ այստեղ կա մի ուրիշ բան եղբայրներ քուրեր, որ այո մենք չենք կարողանում սրբվել, մաքրվել, որովհետև ունենք դեռ մեր մեջ ճակերտավոր աստվածներ, ճակերտավոր բաներ կա այսօր իմ եւ քո կյանքի մեջ, որ քեզ թվում է թե Աստված չի, բայց Աստված է։ Հիմա ես կփորձեմ մի համար կարդամ, եղբայրներ քուրեր ջան, մեն նաև դու պիտի հասկանաս։
ես էլ քեզ հետ միասին Աստված մենակ նա չի որ այսօր դու կարող ես մտածում ես ասենք կան չէ տարբեր կուլտեր գոյություն ունեն տարբեր ճակերտավոր այտենց աղանդներ կան որ արձանիկները դրած այդ արձանին պաշտում են գնում են երկրպագում են անգամ այդ արձանին լողացնում են այդ ջուրը խմում են չգիտեմ բուդայի ես չգիտեմ քրիշնայի տարբեր բաներ կա կրոններ կա եղբայրներ քուրե ջան մենակ դա չի Աստված որ դու կարող այսօր այստեղ նստում ես ասում ես դե ես ինձ համար ոչ գնում եմ կրատուն ոչ գնում եմ այնտեղ ոչ էլ միասու եմ պաշտում հիմի քուրս ու աղբերս այսօր կարող է եղբայրը հիշեցրեց մի համարը երբ որ կարդաց ամեն չարիքի արմատը արծաթասիրությունն է հիմա տեսեք ես ուզում եմ հիշեցնեմ մեջբերում անեմ մեզ բոլորիս համար Ծննդոց 35-րդ գլխի 2-րդ համարից պետք է կարդամ գրված է եւ Հակոբը իր ընտանիքը եւ բոլոր իր հետ եղողներին երբ որ փախչում էին եղբայրներ քուրե ջան Եսավի պետք է գային արդեն դիմավորելու ընտանիքին բոլորին ասեց իր հետ եղողներին Հակոբն ասեց հանեցեք օտար աստվածները որ կան ձեր միջումը եւ մաքրվեցեք եւ ձեր հանդերձները փոխեցեք եղբայրներ քուրեր ջան այդ աստվածը ինչ էր որ ճիշտ է մենք գիտենք ասենք իր կինը իր հոր անոր արձանիկները բերել էր կուրքերը բերել էր դա իրանց համար աստվածներ է չէ որը ասա մաքրվեցեք եւ ձեր հանդերձները փոխեցեք եւ վեր գնանք վեր դեպի Բեթել այսինքն Ասոտուն չէ այնտեղ սեղան շինեմ եւ Աստծուն այն Աստծուն որ մեզ որ իմ նեղության օրը ինձ լսեց եւ իմ գնացած ճանապարհներումը ինձ հետ էր եւ բոլոր օտար աստվածները Հակոբին տվին որ իրանց ձեռքին կար եւ իրանց ակաժներումը եղած օղերը եւ Հակոբը թաղեց նրանց Սիքեմի մոտ եղած բևեկնու տակին եւ ճանապարհ ելան Փառք Տիրոջը քուրեր եղբայրներ ջան այո մենք տեսնում ենք եղբայրներ քուրեր որ այսօր կարող է շատ ժամանակ ես ես միտք ասում եմ որ պարզ լինի մենք հատկապես երբ որ գալիս ենք Տիրոջ տունը մեր եղբայրներն է բոլորը շատ են մեջբերում արել չէ արտակ եղբայրներն է շատ մեջբերում ան որ գալիս ենք այստեղ գոմի շորերով չենք գալիս մեր հանդերձները փոխում ենք εμես դզմ փչում ենք կոպիտ ասած ինչու համար մեր մարմինը սիրունացնելու համար լավ ցույց տալու համար մեկս մեկից տենալու համար հատկապես երիտասարդներ ես էլ եմ այդ օրերն անցկացել թաշկինագով կոշիկները սրբում են տղեկիկները մաքրում են իրանց այսինքն ինչ են անում իրեն ցույց են տալիս այդ մարմինն ենք ցույց տալի քուրեր եղբայրներ ջան բայց կա որ ներքն աշխարհը պիտի ցույց տաս քու սիրտը ով պիտի տեսնի մարմինը հայտնի բանը իմն ու քոնն է այն երևացածը իմն ու քոնն է բայց ծածուկը Տիրոջինն է քուրեր եղբայրներ ջան արտակինը մենք մեկս մեկից տեսնում ենք բայց սրտի ծածուկը կա մեկը որ միան ինքն է տենեմ այդ իշխանությունը Տիրոջինն է Փառք Հիսուսին եւ դրա համար եղբայրներ քուրեր ջան իրանց արտակնապես այդ ամեն բաներ ասին մաքրեցեք հանեցին իրանց հանդերձները փոխեցին եւ կային բաներ որ իրանց համար այսպես ասած ինչ էր կուրք էր իրանց համար հաճելի էր հանեցին իրանց ականջողները ամեն զարդեր եւ ինչ այն օտար աստվածները Հակոբին տվին եւ թաղեցին եղբայրս ու քույրս շատ կարեւոր այսօր ես եւ դու նայենք այսօր ինչն է ինձ համար առաջնայինը այսօր ինչն եմ ես ավելի առաջնային դամ որ չեմ կարող այդ բանից ազատվեմ դա քեզ համար արդեն Աստված է եթե ես չեմ կարողանում այս աշխիներից ազատվեմ անընդհատ դնում եմ անընդհատ կրում եմ անընդհատ ծոցից բացման եմ գալիս չգիտեմ ոչ միայն արտակինս իմ սրտի գային կա այդ Աստված պաշտությունը այդ կուրքը դա քեզ համար կարող է Աստված լինել Աստված ասավ ինչա նախանձոտ Աստված է ինքը տեսնում է քո սիրտը որ դու իր խոսքից առավել բան ունես քո առաջին դրած
որ քեզ համար ավելի ցանկալի է աշխարհասիրությունը, կամ ինչ որ մի հատ տղա, կամ ինչ որ մի հատ աղջիկ, մարդը կնիկը, կամ երեխեն, կամ թոռը, կամ պապուտատը, ես չգիտեմ, առաջնայինը նա է, ոչ թե Աստվածը, ոչ թե Աստծո խոսքն է, հանեցեք ձեր վրայից, Աստծո խոսքը պատվեր առաջինը ինչ ասում, պաշտեք նրան, սիրիր քո Տեր Աստծուն, ամբողջ սրտով, հոգով, էությամբ, փառք Հիսուս Քրիստոսին, նախանձոտ Աստվածը, մեր Աստվածը, ինքը տեսնում այսօր իմ սրտին, առաջինը ինչն է դրված, մեր սրտի գահին Քրիստոս կյանքն է, Աստծո խոսքն է, ես Աստծո խոսքի համար ամեն բան կմերժեմ, թե ամեն բան կկրեմ, որ Աստծուն մերժեմ։ Պողոս առաքյալը Փիլիպեցիների 3-րդ գլխում հիշեցնում է, ամեն բան աղբուկեղտ համարեցի, Քրիստոսին շայելու համար, նա մեջ գտնվելու համար, Հիսուսյանը փառավորվի։ Այնտեղ վերևի համարներում գրված է, որ կարդում ենք 3-4 համարներ շարունակում է, փարիսեցությունը, ուտորվա թլպատությունը, Բենամինի ցեղիցը, տարբեր կետեր նշում։ Ամեն բանի զրկվեցա, որովհետև իրան պետք էր առաջնայինը, իրան պետք էր Հիսուս կյանքի հետ լինի, Քրիստոս կյանքի հետ հաղորդակցվի, քան թե աշխարհը ունենա եւ ամեն բան ձեռից տա։ Հիշում եք քուրեր եղբայրներ ջան, մեր առաքյալները, այո, նրանք, մենք շատ ենք օրինակները բերել, էլի պետքա բերենք, հանցանք չի ճիշտ ենք անում, բայց չգիտեմ ուշադրությունները կենտրոնացրել եք, ես ուզում եմ այս մտքի վրա բերենք մեր ուշադրությունը։ Պետրոս առաքյալի խոսքերը շատ ենք ասել, երբ որ Տերն ասեց, թողեք գնացին, բոլորը թողին գնացին։ Ինչ ասեց Պետրոսը։ Ուր գնանք Տեր, դու հավիտենական կյանքի խոսքեր ունեք, փառք Հիսուսին։ Ուղղակի քուրեր եղբայրներ ջան, Պետրոսի համար ոչ միայն Քրիստոսի ներկայությունն էր թանկ, որ ինքան ընդհանուր Հիսուսի էր, այդպես է թե չէ, այլ նաև Հիսուսի խոսքերն էր թանկ։ Այսօր մենք ֆիզիկապես Հիսուսին չենք տեսնում, եղբայրներ քուրեր ջան, բայց իր խոսքը քեզ մար թանկ չի, իր խոսքը ինձ մար թանկ չի։ Հիմիկան ասենք մարդիկ մարմնավոր ձևով եմ ուզում բացատրեմ, օրինակ իմար կան անձնավորություններ, որ իրանց ասենք մտերիմների, ծնողների կամ կին ամուսիններ, օրինակն եմ ասում, ժամանակավոր ասենք ուրիշ երկիր են գնում կամ բաժանվում են, ասենք այս վիճակ ասենք տարբեր տեղերով են գնում, չէ՞։ Ֆիզիկապես շատ ժամանակ իրար կողքի չեն, բայց իրանց արած ուխտերը հավատարիմ են մնում, ինչ են անում, խոսքը պահում են, ասենք նորմալ մարդու մասին է խոսքը, գնում են ասենք արտագնա աշխատանքի, ուրիշ երկիր են գնում, ուրիշ քաղաք, նրանք էլ իրանց այդ ծնողի խոսքը կամ իրանց արած խոստումը, որ իրար խոստում են տվել, հավատարիմ են մնում, քուրեր եղբայրներ ջան, եւ դրա համար Տերը զորացնի, ոչ միայն մենք ֆիզիկապես, քանի որ Հիսուսին այստեղ դու չես տեսնում, կամ քուտանդ մեջ կամ փողոցում, որ քո այդ քայլի օրինակ Ենոքը 300 տարի վարվեց Հիսուսի հետ, Աստծո հետ քարվեց։ Եղբայրներ քուրեր ջան, այսօր եթե մենք չենք վարվում, չենք քայլում, գոնե մենք խոսքի հետ պետք է վարվենք, խոսքը պետք է պահենք, իր անունը փառավորվի։ Սա է Աստված ուզում ինձանից ու քեզանից, որ հեռացնենք ամեն բաները, եղբայրներ քուրեր ջան։ Աստված նախածոտ Աստված է, հանենք օտար աստվածները մեր յուրաքանչյուրից մեջից սիրելներ, Հեսուն որոշում էր արել եւ ասեց, այո, ես եւ իմ տունը։ Ծանր էր շնչառությունը մեր աջան, ինչ վայ, հեշտ բան է։ Խոսքը պահի, ինքը քեզ կպահի։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, խոսքը պահեք։ Մեր շոկ չի շլանգեք, ես չեմ կարա, հիմա քեզ վիճակի ես ինձ հազև եմ քաշ տալով տանեմ, ասենք մի 100 կիլո բեր դնեմ ռիս, կարամ տանեմ, չեմ կարա տանի։ Բայց եթե խոսքը պահեմ, հայտնության 3:10 գրված է։ Խոսքս պահիր, ես քեզ պետք է պահեմ։ Նոր եղբայր խոսում ենք, շատ ժամանակ եղբայրներ քուրեր ջան, մենք խոսում ենք, բայց չենք հավատում, չենք վստահում Աստծո խոսքին։ Սամվել եղբայրն էլ հիշեցրեց, մանուկ էի մեծացա, Աստծո որդուն սոված չտեսա, ոչ էլ արդարին հաց մուրալուց։ Այսօր մենք հենց տաշտի ալուրը պակասմա խառնվում ենք, աման ոնց ստիլի մեռանք, երեխեքը սոված մնացին, ես գլուխս որտեղ տամ, ինչ անեմ, գնամ ինչ գործ փնտրեմ, որ ինչ ալի,
Գործ ճարեմ աշխատանք մի բան առնեմ երեխես սոված չմնա, բայց ինքը Տեր է, եթե մենք լիարժեք վստահենք Տիրոջը, Աստված քարերից էլ հաց կտա, փառք մեր Տիրոջը։ Ագրավի միջոցով է քու կերակուրը կուղարկի։ Եթե ագրավին օգտագործեց, բա քու քույրիկին, քու եղբորը չի օգտագործի, եղբայրը հիշեցրեց այո 90-ական թվականներին առանց որևէ զանգերի, առանց բանի, մենք էլ տանը հեռախոս չունեինք, բայց փառք Տիրոջը, Սուրբ Հոգին առաջնորդում էր, գնում էինք այցելություններ էինք անում, վկայություններ շատ ա եղել քուրեր ջան, եղբայրներ ջան, արտակաղբերն էլ ա պատմել, չէ՞, մի անգամ հիշում եմ ես էլ դիմացը բան էինք անում, հավաքույթներ էինք անում, գիվի աղբորանց դոմիկը մեն, վերջը հեն հատ չելած տարիներն էր, հաց եղավ, մեկ էլ բան արեցին, որ ես տարեք պետք է բերենք հասնենք, ես դե մենք երրորդ մաս ենք ապրում ես Ղշլաղի մոտ տեինք հասնենք, քշերվա կեսին այդ վկայություն արտակաղբերը տվել է, ես չեմ շատ մանրանալու, այմար տանենք պայինք, թե չէ, սոր տանենք, եկուս տանենք, չէ ասավ, ավել լավ այսօր, եկան տյան այդ տանը նստած այդ մարդը, քանի օր հատ չի կերել, փառավոր Հիսուսը, երկնքի ձայնը ուղիղ է, երկնքի խոսքը ճշմարիտ է, քուրեր եղբայրներ ջան, ապավինենք Տիրոջը, Աստված գիտի արդարին պահելը, իր զավակներին պահելը գիտի ինքը, ճիշտ է մարմնի մեջ ենք, պահեր գալիս է, խուճապ ենք մատնում, վայ փող չկա, բժշկի ոնց գնամ, ատամս ոնց անեմ, ես օպերացիան ոնց անեմ, ոնց անեմ, ախր Աստված կարա քեզ ձրի օպերացիա այլանի քեզ կարա ձրի բուժել, թե չի արել, արելա թե չի արել, հեչում կյանքի մեջ ա նման բան եղե, փառք Տիրոջը, իմն էլ ա եղե, հիմի որ ստեղ կայնացեմ տենեմ եք, ժիվոյ վկայեմ եղբայրներ քուրեր ջան, մեկ որ ես ասենք մավան թաղումներին պաշտամունքներ եմ վկայությունը տալիս եմ, ոմանք ասում են, դենդեղից թող մեկը գա, մենք տենանք հավատանք, ասում եմ ես եմ, ընդյան էլ եմ եկե, ընդյան խորքից էլ եմ եկե, քանի հետ մեռել եմ Աստված ինձ կյանք հատվե, քուրեր եղբայրներ ջան, Հիսուսյանը թող փառավորվի, ինքը Տեր է, ապավինենք Տիրոջը, եւ երբ որ իրապես մենք վստահում ենք Տիրոջը, ինչպես Հեսուն էլ երբ որ ասավ ես եւ իմ տունը Եհովային ենք պաշտելու, տեսեք ինչ կարևոր է քուրս ու աղբերս, ես միտքը նայի, քու վկայությունը, հենց քու վկայությունը, քու տան համար, քու շրջապատի համար, քու դասընկերների համար, քու գործի տեղի մարդկանց համար, քու բարեկամների համար շատ կարևոր է։ Ես եւ իմ տունը Եհովային ենք պաշտելու։ Եվ ժողովուրդը պատասխանեց եւ ասեց. Քավլիցի, որ մենք Եհովային թողնենք եւ ուրիշ աստվածներ պաշտենք։ Ինչու՞, որովհետեւ տեսավ Հեսուի համար լինելը, տեսան ժողովուրդը, որ իրապես Աստված մեծ գործեր ա գործե, ինքը համառորեն բռնել է, համ իրանց առաջնորդն է, համ ինքը գիտի ում ապավին է, հիմի եթե մեր շրջապատի մարդիկ, մեր մեջ կասկածը տեսնում են, ոտի վրա կաղը մենք ասենց, ով կգա, ես հիշում եմ, շատ ադեպքեր եղե, դուք էլ եք եղե, այցելություններ են կարել, խոսել ենք, եղբայրներ քուրեր ջան, հեշտ եղել է ձեր մեջ, չեմ ասում ձեր բրցասեք, իմ հետ եղել է օրինակ, եղբայրներ հետ էլ եղել, մարդկանց երբ որ վկայել ես, ասում ենք խոսքի օրինակի մար, ասում ենք աղբեր ջան, քուրիկ ջան, արի եկեղեցի, խի չես գալի, ասում եմ ծնողները չեն գալի, ես խի գամ, եթե լավ բանա թող իմ ծնողը գա, ես է գամ, կամ իմ հերը որ չի գալիս, կամ կնիկս չի գալիս, ես խի գնամ, մարդս չի գալի, օրինակ, չէ, այսինքն քուրեր եղբայրներ, եթե մենք վստահ ենք Տիրոջ խոսքին, Հեսուն վստահ որոշել էր եւ ժողովուրդը տեսան Հեսուի որոշումը, ժողովուրդը տեան մինչև մեռնելն էլ, քանի որ ինքը հավատարիմ էր պիտի գնա Եհովային պաշտի, ժողովուրդն էլ պատասխանեցին ու ասին քավլիցի, ոչ, մենք էլ ենք Եհովային պաշտելու, մենք Եհովային չենք թողելու, Տերը զորացնի այսօր ինձ ու քեզ, քուրս ու աղբերս, մի նայի քո տկար վիճակին, քո տկար վիճակին նայես, հա, ես քեզանից բետար եմ, մեզ էլ փրկություն չկա, էլ վերել չկա, բայց ամեն բան կարող ենք մեզ զորացնող Հիսուս Քրիստոսի անով, ինքը կարող է, նա որ խոցեց, նա էլ կբուժի, նա պատրեց, նա էլ կփաթաթի, ինչու, որովհետև նա Աստված է,
Տիրոջ ապավինողները Մարգարեն ասում է արծիվների պես պետք է վեր սլանան ու պիտի չվաստակեն իր անունը փառավորվի, որովհետև բարձրացնողը, օրհնողը, զորացնողը մեր փրկիչն է։ Եթե սրբանանք մենք, եւ ուզում եմ նորից շարունակեմ, քուրեր ջան, եղբայրներ ջան, դուք չեք կարող Եհովային պաշտել, որովհետև նա սուրբ Աստված է, նա նախանձոտ Աստված է, ձեր հանցանքներն ու մեղքերը չի ներիլ։ Խի չի ներիլ, որովհետև չենք սրբում, չենք ուզում, որ այդ սրբությունը գա մեր մեջ, ինչ ուզում ես, անիրավությունն ես ուզում, անիրավությունն է գալիս քո մեջ, աշխարհասիրությունն է գալիս քո մեջ, աշխարհասիրության մեջ ես խորանում, իսկ եթե սրբության մեջ ես խորանում, ինչ է տեղ ունենամ, քուրս ու աղբերս, սրբությունն է գալիս, ճշմարտությունը կգա, կճանաչեք եւ ճշմարտությունը ձեզ ինչ կանի, ազատ կանի։ Պողոս առաքյալը գրում է Կորինթացիների 3:16-ում, չգիտեք, որ դուք Աստծու հոգու տաճարն եք, եւ ով կբնակվի ձեր մեջ, չեք հուշեմ քուրեր ջան, ով Սուրբ Հոգին կբնակվի ձեր մեջ։ Եթե մենք Աստծու տաճարն ենք, Մովսեսին Տերը խոսեց, ձեր անձերը սրբացրեք 3 օր ու գիշեր, որովհետև ես Իսրայելի Սուրբը պետք է բնակվեմ ձեր մեջ, փառք Հիսուս Քրիստոսին։ Այո, այսօր եթե մեր անձերը սրբեն, քուրեր եղբայրներ ջան, ինքը Սուրբ է, բնակվելու է քո մեջ, պատկերացնում ես, մեր քուլա գաղջ կավե անաթիդ նայի, գաղջալի վիճակիդ նայի, Աստված է, Սուրբ Աստվածը, սենց ասած, լայաղանի գաքո այդ պիղծ մարմնի մեջ բնակվի, այ քեզ բան, սա ինձ ու քեզ համար հասանելի բան չի։ Նորից առաքյալը գրում է, մեր այս կավե հողի անոթների մեջ պատվական գանձը ունենք իր անունը փառավորվի։ Ինքը Աստված գա այդ քո պիղծ մարմնի մեջ ապրի, դու էլ չուզենաս հրաժարվես ճակերտավոր աշխարհասիրությունից կամ պղծություններից։ Սա խելքի մոտ բան չի ասել մեր Պավել աղբորը։ Խելքիդ մոտ բան է, լամի հատ մտածի։ Թող Հիսուսի անունը փառավոր։ Եղբայրներ քույր ջան, ես շատ չեմ երկարացնելու։ Մինչև այս համարը կարդալ առաջի գլխի երկրորդ համարի նորից մեզ բերում պետք է անեմ մեզ բոլորիս համար առաջի Պետրոս երկրորդ գլուխ առաջի համարից եմ ուզում կարդամ արդ դեն գցելով ամեն չարություն եւ ամեն խաբեություն եւ կեղծավորությունները եւ նախանձը եւ ամեն չարախոսությունը նորածին երեխաների պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին որ նրանով աճեք դեպի փրկություն եթե ճաշակել եք որ Տերը քաղցր է որին մոտեցել եք այն կենթանի վեմին Հիսուսի անունը թող փառավորվի քուրեր եղբայրներ ջան ինչպես ասեցի երկաթը փայտե չի ձուլվում այս տողերը որ կարդացին այս չարությունով խաբեությունով կեղծավորություններով քսուներով նախանձներով շողոքորթություններով չարախոսություններով քուրեր ջան եղբայրներ ջան չեն կարող Աստծո հետ ձուլվել որովհետև գրված է հեռացրեք այդ ամեն բաները նորածին մանուկների պես ցանկացեք այդ անխարդախ կաթին եւ գալիս եմ նորից առաջի գլուխ ինչպես ասեցի 13 համարից եմ ուզում կարդալ նրա համար ձեր մտքի մեջքը գոտ է պնդած եւ զարթնած կատարելապես հուսացեք այն շնորհքին որ հասնում է ձեզ Հիսուս Քրիստոսի հայտնությունումը հնազանդ որդկանց պես չնմանվելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին այլ ձեզ կանչող Սուրբին պես դուք էլ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներումը որովհետև գրված է Սուրբ եղեք որ ես Սուրբ եմ փառք Աստծո էլ ուրիշ բանաձև չկա եղբայրներ քուրեր ջան եթե մեկ ավելի գիտի խնդրեմ վերջում կարող եք ինձ մոտենալ ասել ես է սովորեմ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքերումը այսօր մենք կարող է մեր մարմնի ճակերտավոր սրբությունը
արտաքին բաները յանի թե պահպանենք, բայց մեր ներսը մաքուր չլինի։ Իսկ ներսը նորից եմ ասում, քուրս ու աղբերս դուրս